Ձեր կարծիքով փոխվել է արդյոք պետական եկամուտների կոմիտեի ծառայողների պահվածքը վերջին ամիսների ընթացքում հարցին այո եւ վստահորեն այո են պատասխանել հարցվածների 72.7%-ը։ Այս եւ այլ հարցերի վերաբերյալ հարկվճարողների կարծիքն իմանալու նպատակով անկախ փորձագիտական կազմակերպությունը հետազոտություն է իրականացրել Համաշխարհային բանկի հարկային վարչարարության արդիականացման ծրագրի շրջանակում։ 2018 թվականի անցկացված հետազոտության արդյունքները համեմատելով նախորդ հետազոտության տվյալների հետ, մենք նկատում ենք հարկային վարչարարության ընկալման բարելավում։ Հարկվճարողներն իրենց կարծիքն են հայտնել պետական եկամուտների կոմիտեի սպասարկման ծառայությունների եւ հսկողական գործառույթների վերաբերյալ։ Հարկ վճարողների 98.1%-ը օգտակար եւ շատ օգտակար են գնահատել հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգը, իսկ 96%-ը էլեկտրոնային հաշվարկային փաստաթղթերի դուրսգրման համակարգը։ Հարցմանը մասնակցած հարկ վճարողների կարծիքով հարկային վարչարարության գործառույթների ավտոմատացման շնորհիվ բիզնեսի ծախսերը կրճատվել են, իսկ հարկային մարմնի հետ շփումը նվազել է։ Հետազոտության արդյունքները հուշում են նաեւ այն ոլորտները, որոնք բարելավման կարիք ունեն։ Հարցմանը մասնակցած հարկ վճարողների 13.5%-ը դիմել եւ ստացել է օրինապահ հարկ վճարողի հավաստագիր, ինչը սակայն հուշում է, որ անհրաժեշտ է ընդլայնել օրինապահ հարկ վճարողներին տրամադրվող խորախուսման միջոցները։ Տեխնոլոգիական առաջընթացին համահունչ հարկ վճարողները ցանկանում են հետագայում հարկային մարմնից ծառայություններ ստանալ նաեւ բջային հավելվածների միջոցով։ Բիզնեսի հետ փոխհարաբերություններն ավելի թափանցիկ դարձնելու համար կոմիտեի պաշտոնական կայքում հրապարակվել են հարկ վճարողներին մատուցվող ծառայությունների միասնական ստանդարտը, տեսակները, ժամկետները եւ տրամադրման ձևերը։ Հարկ վճարողը հեշտությամբ կարող է գտնել անհրաժեշտ տեղեկատվությունը ծառայությունների ամբողջական ցանկից։ Ում դիմել, ինչ ժամկետում պետք է իրականացվի տվյալ ծառայությունը եւ ինչ իրավական հիմքով է դա ամրագրված։ Օրինակ, միասնական հաշվի ծառկա գումարների վերադարձ ծառայությունը հարկային մարմինը պետք է իրականացնի դիմումը ստանալուց հետո 20 օրվա ընթացքում։ Հարկ վճարողը հարկային մարմնի հետ առնչվելիս կարող է ցանոթանալ իր իրավունքներին եւ պլանավորել ժամանակը, այսինքն հարկային մարմինն ապահովում է իր աշխատանքի կանխատեսելիությունն ու թափանցիկությունը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։